Տաղավորում է քաղաքագետ Միքայել Զոլյանը, շնորհակալ եմ շատ, պարոն Զոլյան, որ եկաք։ Հետխորհրդային երկրների տարածքներում հիմա եւ քաղաքական եւ ռազմական գործողություններ են ակտիվ տեղի ունենում, պարզ չէ հիմա էլ Վրաստանում ինչ որ թեժանում է իրավիճակը։ Գիտեք, օտարերկրագործակալների մասին օրենքը ընդունվեց, ճիշտ այնպեսին գրեթե ինչպեսին Ռուսաստանի Դաշնությունում էր ընդունված, եւ այսուհետ փաստորեն ասում են, որ Վրաստանում բոլոր այն լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները, որոնք անգամ 1 դոլար դրամաշտոր են ստանում, Եվրամիություն կլինի, USAID կլինի, որևէ այլ միջազգային կառույց կլինի, նրանք համարվում են օտարերկրյա գործակալներ։ Արդյոք սա արդեն նշանակում է, որ Վրաստանը դուրս է եկել եվրոպական ինտեգրման եւ առհասարակ արևմտյան ուղղից եւ գնում է դեպի ռուսական ուղղ, թե ամեն ինչ դեռ ամբողջությամբ կորսված չէ։ Նախ շնորհակալություն հրավերի համար եւ իրոք հետաքրքիր է, որ Վրաստանից սկսեցիք, որովհետեւ իրոք շատ հետաքրքիր գործընթաց է տեղանում, ես հետեւում եմ հիմա online, նաև շատ ծանոթներ ունեմ, թվում ասենք խորհրդարանից են հաղորդում, այդ փողոցներից են հաղորդում, եւ իրոք շատ անհասկանալի գործընթաց է, որովհետեւ նաև ես չեմ հասկանում Վրաստանի կառավարությանը ինչիներ պետք դա։ Հա, այսինքն նու տրամաբանական վաստատրությունը նաև, որ նրա երևի նրանք վախենում են քաղաքացիական հասարակությունից եւ փորձում են նախահարցակ լինել, բայց արդյունքը ամենայն հավանականությամբ հակառակն է լինելու եւ ավելի է նպաստելու նրան, որ ավելի համախմբվելու է քաղաքացիական հասարակությունը եւ ներկայ իշխանության դեմ է հանդես գալու։ Իսկ Վրաստանում քաղաքացիական հասարակությունը շատ ուժեղ է։ Հա, այսինքն Ռուսաստանում այս օրենքը ընդունվեց, կամ իրական մի քանի օրենքներ են, որոնք վերջը հանգեցրեցին ներկայվիճակին, այն ժամանակ, երբ որ արդեն ջախջախված էր եւ ընդդիմությունը եւ քաղաքացիական հասարակությունը, Վրաստանում այդպիսի վիճակ չի, Վրաստանը մնում է ժողովրդավարական պետությունը, ինչքան էլ փորձեն փոդա փոխեն, եւ այնտեղ շատ լուրջ դիմադրություն է առաջանալու, եւ ես մի քանի ամիս առաջ էլ մի գիտաժողովի էի Վրաստանում, եւ այնտեղ վրացի մասնակիցները մի կողմից շատ զրգողում էին իրենց կառավարությունից, մյուս կողմից ասում էին, որ սա իրենց հիշեցնում է այն մթնոլորտը, որը կար Վարդերի հեղափոխությունից առաջ, երբ որ թվում էր, թե քաղաքական այլ ընտրանք չկա, բայց այնքան էր հասարակությունը ամեն ինչից հոգնել, որ հենց որ հայտնվեցին ինչ-որ առաջնորդներ, տեղի ունեցավ հեղափոխություն, եւ ես չեմ բացառում, որ այս գործընթացների դրամաբանական ավարտը եւս դա է լինելու, առավել եւս, որ ինչներ խանգարում ներկայ անդիմությանը, հա, Միխայել Սաակաշվիլի անձը ըստ էության շատ այս բաժանող գործոններ, հա, ոմանք շատ են նրան սիրում եւ հարգում, ոմանք ընդհակառակը ատում են, այդ թվում մարդիկ, ովքեր ժողովրդավարական արժեքների կրողներ են, դրա համար չէին կարողանում միավորվել, բայց հիմա կարծես նոր օրակարգ է առաջանում, ինքը Սաակաշվիլին գիտենք բանտում է եւ առողջական լուր խնդիրներ ունի, այսինքն այլևս ենթադրել, որ նա կարող է վերադառնալ իշխանության, ոչ ոք չի կարող, եւ այդ գործոնը եւս այլևս չկա, դրա համար ես կարծում եմ, որ Վրաստանին պես բավական բուրըն ամիսներ են սպասում, գուցե նույնիսկ շաբաթներ, չգիտեմ, ես չեմ կարծում, որ այդ գործընթացը կհանգուցալուծվի հենց մոտակա շաբաթների ընթացքում, դեռևս այդքան մեծ չի համախմբումը, բայց կարծում եմ, որ ամիսների ընթացքում կարող է հետաքրքիր երևույթներ տեսնենք։ Այստեղ մի բան էի ուզում նշել, որ Վրաստանի դեպքը, այնուամենայնիվ, ինչքան էլ այնտեղ կառավարությունը լինի ռուսամետ կամ ոչ ժողովրդավարական եւ այլն, այնուամենայնիվ Վրաստանը ինստիտուցիոնալ առումով արդեն բազմաթիվ կապեր ունի արևմուտքի հետ, հա, ասոցիացիան պայմանագիր, ասենք առանց վիզայի կարողանում են գնալ Եվրոպա եւ այլն, այսինքն այդ ամեն ինչը ինչպիսի կառավարություն էլ լինի, հա, դժվար թե կարողանա այդ ամեն ինչը մի օրվա մեջ վերացնել։ Դրա համար ինչ որ իմաստով, եւ դա հենց մեր վրացի գործընկերներից մեկը ասեց մի զում քննարկման ժամանակ, որ կարծես հակադիր վիճակն է Հայաստանում եւ Վրաստանում, այսինքն Վրաստանում կա երկիր, որը ինստիտուցիոնալ առումով արևմուտքի հետ նույն ճամբարում է, բայց կա կառավարություն, որը ասած գախնի ռուսամետ է, արդեն ոչ շատ գախնի, իսկ Հայաստանում հակառակ իրավիճակն է, որ երկիր է, որը ինստիտուցիոնալ առումով կապված է Ռուսաստանի հետ, բայց կառավարությունը փորձում է կարծես թե գնալ դեպի արևմուտք։ Ինչով դա կավարտվի եւ Վրաստանի եւ Հայաստանի համար կտեսնենք, բայց ինձ թվում է, որ դրամաբանությունը պետք է բերի նրան, որ այդ ինստիտուցիոնալը եւ կառավարության քաղաքականությունը իրար համապատասխան են իվերջը։ Մոնզուլյան, Վրաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը արդեն հայտարարություն է տարածել եւ իրականում շատ կոշտ հայտարարություն է տարածել, չգիտեմ տեղյակեք թե ոչ, ես կարդամ, որ մեր հերոսադիտողն էլ լսի, ասվում է, մեջբերում եմ, այսօր սև
օրը վրացական ժողովրդավարության համար, Խորհրդանի կողմից Կրեմլի կողմից ոգեշնչված օրենքների շարունակական քննարկումն անհամատեղելի է Եվրոպային ինտեգրվելու և երկրի ժողովրդավարական զարգացման Վրաստանի հստակ ցանկության հետ. Այս օրենքների ընդունումը կվնասի ռազմավարական գործընկերների հետ Վրաստանի հարաբերություններին և կխաթարի այն կարևոր աշխատանքը, որ վրացական շատ կազմակերպությունները անում են իրենց համակարգացիներին օգնելու համար, այս գործընթացը և օրինագիծը իրական հարցադրումներ է առաջացնում իշխող կուսակցության Եվրոատլանտյան ինտեգրմանը նվիրվածության վերաբերյալ. Սա ինչ է, արդեն ուլտիմատում ցուցադրելու, որ եթե նման ընթացք շարունակվի, Վրաստանը այլևս կարող է հույս չունենալ ոչ առանց վիզայի Եվրոպա թռնելու, ոչ ամերիկյան և եվրոպական օգնության, ինչպես սա կարող է ավարտվել Վրաստանի համար, եթե օրինակ ռուսական դիրքորոշում ունեցող իշխանությունները հաջող են. Դե ես գիտեք այս հայտարարությունը չէի տեսել եւ իրոք ոչ դիվանագիտական լեզուն ցույց է տալիս, որ արևմուտքում ամեն շատ լավ հասկանում են եւ ենթադրում եմ, որ որոշել են կանխել այս պրոցեսը, քանի որ օրենքը առայժմ ընդունվել է առաջին ընթերցմամբ եւ ենթադրում եմ, որ այսպես ասած շանս են տալիս Վրաստանի կառավարությանը, որպեսզի մինչեւ երկրորդ ընթերցումը այդ օրենքը չհասնի կամ եթե հասնի, շատ այնպես փոփոխվի, որ այլևս վտանգ չներկայացնի։ Չգիտեմ, ինձ համար ասում եմ, զարմանալի էր ընդհանրապես ինչու Վրաստանի կառավարությունը գնաց այդ քայլին, որովհետեւ եթե այդ քայլը չանեին, ինձ թվում է բավականին, ու չի կարելի ասել, որ շատ կայուն իրավիճակ էր, բայց իրենց մեծ հաշվով շատ բան չէր սպառնում մոտակա ապագայում։ Հիմա գործընթացները Վրաստանում շատ կարագանան եւ իհարկե այստեղ նաեւ այս հայտարարությունը ցույց է տալիս, որ փոխվել է արևմուտքի բառապաշարը եւ ոչ միայն բառապաշարը մեր տարածաշրջանում, հա, մենք հիշում ենք, որ միշտ եւ Հայաստանի վերաբերյալ եւ Վրաստանի վերաբերյալ ավելի դիվանագիտական ձևակերպումներ էին, հիմա ամեն ինչ ասած ճակատին է ասվում եւ սա իհարկե նոր միտում է եւ սովորաբար ճակատին ասելուն հետեւում են նաեւ գործնական քայլեր։ Այնպես որ կարծում եմ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ արևմուտքի դերակատարությունը մեր տարածաշրջանում մեծացել է եւ այսօրվա արևմուտքը նույն արևմուտքը չի, որը նույնիսկ ասենք մի տարի մեկ ամիս առաջ մենք տեսնում էինք, առավել եւս նույն արևմուտքը չի, որը ասենք Ղրիմի կամ ռուս-վրացական պատերազմի ժամանակ էր, որովհետեւ շատ բան է փոխվել եւ սերնդափոխություն է տեղի ունեցել քաղաքական ընտեղ եւ նաեւ մարդիկ հասկացել են, որ Ռուսաստանի հետ լուրջ պայքար է տեղի ունենում եւ նաեւ վերջին մի տարվա ընթացքում որոշել են այդ պայքարին, այսպես ասած, լուրջ վերաբերվել, որովհետև ժամանակին մենք հիշում ենք, երբ որ Ղրիմի ճգնաժամը տեղի ունեցավ, Օբաման ասում էր, որ դե Ռուսաստանը տարածաշրջանային պետություն է, առանձնապես ռեսուրսներ չունի, պետք չի լուրջ ընկալել։ Հիմա հասկացան, որ ինչքան լուրջ չես ընկալում Ռուսաստանին, այդքան Ռուսաստանը ավելի ակտիվանում է եւ որոշվում է լուրջ ընկալել։ Ցույց տալու, որ իրեն պետք է լուրջ ընկալել, ու զուգահեռներ եմ հիմա ասենց մտքում տանում, նույնը տեղի ունեցավ, երբ Հայաստանի եւ Արարատ-Կովկասի խորհրդային ասման գործընթացը սկսեց, սկզբում եթե չեմ սխալվում, ռուսական զորքերը մտան Բաքու, հետո Թբիլիսի եւ վերջին դիմադրող օղակը եւ օջախը Երևանն էր, ու տպավորություն է ստեղծում զուտ աշխարհագրությունից ելնելով ազնիվ լինենք, էլի, որտեղ քաղաքականության, աշխարհակականության հիմքում աշխարհագրությունն է, որովե այլ ամեն բանի հիմքում է աշխարհագրությունը, եւ տպավորություն է ստեղծում, որ Ռուսաստանը, այո, հյուսիսից կարծես իջնում է հարավ եւ վերջին կետը լինելու է Երևանը, որ ինքը ամբողջությամբ դիմադրությունը կոտրելու է։ Նման տպավորություն կա, արդյոք Ռուսաստանը այդ ռեսուրսը գործադրում է հարավային Կովկասը վերջնականացնելու մասը։ Գիտեք, հետաքրքիր համեմատությունը, նախ մի փոքր, եթե փակագծերը բացենք, իրանք եկան Բաքու, հետո Հայաստանում տեղ ունեցավ Մայիսյան ապստամբությունը, որը ճնշվեց, դրա համար Երևան չմտան, հետո մտան Երևան, հետո մտան Թբիլիսի, բայց մինչև գնում էին Թբիլիսի, Երևանը ապստամբեց, ու վերջում էլի ստացվեց, որ փետրվարյան ապստամբության արդյունքում էլի ամենաերկարը դիմադրեց Հայաստանը եւ Սյունիքը, նաեւ ՆԺԴ-ի գլխավորությամբ, բայց այդտեղ արանքում նաեւ ինչի օրինակ ապրիլին մտան Բաքու, իսկ Հայաստանը եւ Վրաստանը մնաց, հա, հետո, որովհետեւ Լեհաստանի վրա հարձակվեցին, այն ժամանակվա Ուկրաինան Լեհաստանն էր փաստորեն եւ այնտեղ պարտություն կրեցին։ Դե այդ արումով էլ շարունակվում է, էլի։ Հա, եւ այսինքն փաստորեն Լեհաստանը եւս 1.5 տարով երկարացրեց Հայաստանի անկախությունը, բայց այստեղ գիտեք տարբերությունը նա է, որ այն ժամանակ Ռուսաստանը այնուամենայնիվ որպես բոլշևիկյան հեղափոխության, այսպես ասած, գաղափարախոսության արտահանող էր հանդես գալիս եւ այդ գաղափարախոսությունը համարվում էր շատ-շատերի կողմից պրոգրեսիվ, առաջադեմ եւ միայն պահանջվեցին տասնամյակներ, ստալինյան բռնաճնշումներ, չգիտեմ, Սոլժենիցինի գրքեր եւ այլն, նոր որ
Եվրոպայում եւ Արևմուտքում շատերը ձախերը հատկապես հասկանան, որ չէ, սա պրոգրեսիվ գաղափարախոսություն չէ եւ ինչպես դեռ ժամանակին այնց ձախ շարժման մեջ օրինակ անարխիստ մտածողները Բակունինը եւ Կրապոտկինը զգուշացնում էին, ասում էին, որ դուք մի բռնապետությունը փոխարինելու եք ավելի վատ բռնապետությամբ։ Բայց տասնամյակներ պահանջվեցին, որ մարդիկ դա հասկանան։ Այսօր Ռուսաստանը չի էլ փորձում ձևացնել, որ նրանք ինչ-որ առաջադեմ գաղափարախոսությամբ են առաջ գալիս եւ այն արժեքային համակարգը, որը Ռուսաստանը փորձում է առաջարկել, դա ինչ-որ 19-րդ դարի եւ 1990-ական թվականների այդ ինչ-որ քրեական մշակույթի ինչ-որ խառնորդը, հա, այսինքն ոնց որ վերցնեք 19-րդ դարի իմպերիալիզմը, խառնեք 90-ական թվականների այդ քրեական մշակույթի հետ եւ դա է այն արժեքային համակարգը, որը ըստ էության փորձում է արտահանել այսօրվա Ռուսաստանի կառավարությունը։ Բաց աշխարհում հնարավոր է, որ այդ մեթոդաբանությունը աշխատի։ Ես կարծում եմ, որ ոչ, որովհետև նույնիսկ Ռուսաստանում այդ մեթոդաբանությունը աշխատում է միայն բռնության միջոցով, միայն նրա հաշվին, որ դրա դեմ հանդես եկող մարդիկ կամ բանտում են կամ ստիպված են Ռուսաստանից հեռանալ։ Իսկ ավելի լայն աշխարհում հակառակը մենք տեսնում ենք հորիզոնական կապերն են, հա, հիմա ցանցային կապերն են ամենտեղ աշխատում, այսպեսի ուղահայաց ավտորիտար համակարգերը քանդվում են նույնիսկ բիզնեսի մեջ, չգիտեմ, մշակույթի մեջ, հասարակության մեջ, բոլոր ոլորտներում։ Ռազմական գործում, հա, մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի մենք մեր փորձով համոզվեցինք, որ մեր բանակը, որը 2020 թվականին, հա, կառուցված էր ռուսական օրինակով, Ադրբեջանում նույնիսկ բանակի ինչ-որ մի մասը ՆԱՏՕ-ի օրինակով մոդեռնիզացրել էին եւ դա նաեւ գործոններից մեկն էր, ինչու տեղի ունեցավ 2020 թվականը։ Հիմա մենք տեսնում ենք, որ Ուկրաինայում ուկրաինական բանակը ՆԱՏՕ-ի մոդելով է գործում, ռուսական բանակը, որը պարզաշատ ավելի շատ ռեսուրսներ ունի, ոչ մի բան չի կարողանում անել։ Եվ սա եւս այս ամեն ինչի մի մասն է։ Եվ մենք պետք է նաեւ հասկանանք, թե մենք որտեղ ենք այս գլոբալ պայքարում, մենք որտեղ ենք։ Հիմա դառնանք ռուսական մեթոդներին, եթե դեմ չեք երի, որովհետեւ մեթոդներն էլ իրականում չեն փոխվում։ Մենք քիչ առաջ Գերուկյանի հետ էլ էինք Լոնդոն քննարկում, տեսեք, Արևմուտքը մշտապես օգտագործում է այդ պուպուշ հեղափոխությունների սկզբունքը, չէ՞, որտեվ դրանք կամ վարդերի հեղափոխություններ են, կամ թավշյա հեղափոխություններ են, նեական նշանակություն չունի։ Հեղափոխությունը պիտի լինի բարի։ Եվ սա այդ ամբողջ մոդելն է, որ առանց բռնության, առանց կրակոցների, պարզապես խաղ պիտի իշխանապահություն տեղի ունենա, ինչպես տեղի ունեցավ որոշ դեպքերում։ Ռուսաստանի դաշնության պարագայում մոդելը լրիվ այլ է։ Ինչպես օրինակ հիմա Մոլդովայում է խոս գնում ռուսալեզուների մասին, որ այ տեսեք, նրանց իրավունքները չեն պահպանվում, որտեվ օրինակ Պրեդնիստրովիայում կան ահագին եւ ազգությամբ ռուսներ եւ ռուսախոսներ եւ Մոլդովայի ներսում կան։ Ղազախստանի մասին է խոս գնում արդեն, որ հյուսիսային հատվածներում Ղազախստանի բնակվում են բազմաթիվ ռուսալեզու բնակիչներ եւ հետագայում սա եւս կարող դառնալ։ Ուկրաինայում, Դոնբասում ռուսալեզու բնակչության իրավունքների պաշտպանությունը դարձավ տրիգեր, որ կամ պատճառաբանություն, որպեսզի ռուսական կողմը հարձակվի Ուկրաինայի վրա։ Հիմա Հայաստանում էլ այս պահին ազնիվ լինենք, ռելոկանտների գալով մենք ունենք 100,000 մոտավորապես ռելոկանտ իրենց երեխաների հետ, ովքեր սովորում են հայկական դպրոցներում, ովքեր պահանջում են, որ օրինակ, չգիտեմ, իրենց ռուսերեն դասեր տան, չնայած մենք այդ ռեսուրսը չունենք։ Արդյոք այս մոդելը կարող է Հայաստանում ևս աշխատել։ Ի վերջո չմոռանանք, Լեռնային Ղարաբաղում վերջին պատերազմից հետո խաղապահները եկել, ու առաջին բանը ինչ արեցին, ձևավորեցին մի միավոր, որը հավաքագրում էր Արցախում բնակվող Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին կամ ազգությամբ ռուսներին։ Ես ուստայ եմ հիշում եք այդ գործընթացները։ Ինչպես կարող է այս ռեսուրսը օգտագործվել Հայաստանին։ Գիտեք, շատ հետաքրքիր համատությունն է, եւ էլի եթե հիշենք խորհրդային, հա, շրջանը, այն ժամանակ հակառակը խորհրդային միությունը փորձում էր հենվել լայն զանգվածների վրա, հա, եւ ասես բանվորա գյուղացիական ապստամբություններ կազմակերպել եւ շատերը իրոք աջակցում էին։ Հետո արդեն կոլեկտիվացման շրջանում հասկացան, որ պետք չէր աջակցել եւ այլն, բայց ու Հայաստանում այդքան մեծ չէր աջակցությունը, բայց նույն Ուկրաինայում, չգիտեմ, եվրոպական երկրներում կար, օրինակ Բավարիայի խորհրդային հանրապետություն, Հունգարիայի խորհրդային հանրապետություն, որոնք իրոք առաջացան, որտեղ մարդիկ ողորված էին գաղափարներով։ Այսօրվա այն արժեքային համակարգը, որը Ռուսաստանը փորձում է արտահանել, հնարավոր չի լայն զանգվածային համախմբում դրա շուրջ։ Դրա համար այդ գունավոր հեղափոխությունները, այսպես կոչված, ներկայացվում են որպես արևմուտքի կողմից կազմակերպված, երկրի արևմուտքը օգնել է, բայց դրա հիմքում եղել է այն, որ այդ երկրների հասարակությունները չեն ուզել ապրել կոռումպացված ավտորիտար երկրներում, արևմուտքը տեսնելով դա աջակցել է եւ
Արդյունքում ծերագիրա դարձել անկեղծ լինենք էլ արևմուտքին էլ հիմա եկեք չիդեալականացնենք շատ դեպքերում արևմուտքը նաև աշխատում է ավտորիտար ռեժիմների հետ Սաուդյան Արաբիայի դասական օրինակը բոլորը գիտեն բայց այն դեպքում երբ որ արևմուտքը տեսնում է որ կա երկու ժողովրդական շարժում հասարակական շարժում աջակցում է եւ արդյունքում շահում են եւ արևմուտքը եւ այդ երկիրը Ռուսաստանը ընդհակառակը այսօրվա կառավարությունը Ռուսաստանի Ցանկացած ժողովրդական շարժում, ցանկացած ինչ-որ ներքևից վերև ուղված շարժում ընկալում է որպես թշնամական, ընկալում է որպես, չգիտեմ, Սորոսի կազմակերպած ինչ-որ մի բան, արևմուտքի կազմակերպած ինչ-որ մի բան, եւ նույնիսկ եթե այդ շարժումը իրականում ոչ մի կապ չունի արևմուտքի հետ, ստիպված գնում է այդ շարժումը արդյունքում դիմում է արևմուտքի ինքնությանը, որպեսզի Ռուսաստանը օգնությանը, որպեսզի Ռուսաստանը չոչնչացնի եւ ինչ վերաբերում է Հայաստանին, ապա Հայաստանը ես կարծում եմ մենք տեսել ենք 2020 թվականից հետո մի քանի փորձեր հեղաշրջման, որոնք բոլորն էլ տապալվել են եւ առայժմ կարծում եմ մենք չունենք բավարար փաստաթղթեր կամ բավարար վկայություններ, բայց արդեն մի քանի տարի անց կամ մի քանի տասնամյակ անց հաստատ ես կարծում եմ պատմաբանները կգրեն այդ պատմությունը, թե ոնց, ով, ինչպես, երբ այդ հեղաշրջումը ինչու կազմակերպվեց, ինչու տապալվեց։ Եվ հիմա ես չեմ բացառում, որ իրի կարող են նման փորձեր լինել։ Ես չեմ բացառում, որ օրինակ անցյալ տարվա սեպտեմբերին տեղի ունեցածը իրականում այսպեսի բարդ կոմբինացիա էր, հա, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի սահմաններին եւ մեկ էլ Երևանի կենտրոնում ինչ-որ իրադարձություններ տեղի ունեցան ու մեկ էլ դադարեցին այդ իրադարձությունները, հա, շատ անսպասելի։ Ինչ վերաբերում է ռելոկանտներին, ռելոկանտները շատ հետաքրքիր ընդհանրապես երևույթ են եւ ես եւ շփվում եմ շատերի հետ եւ հետեւում եմ նրանց քննարկումներին։ Ռելոկանտները հիմնականում երկու զանգված կա նրանց մեջ, կան մարդիկ, ովքեր քաղաքականապես ակտիվ չեն, ովքեր ուղղակի կոպիտ ասած ինտերնետը անջատեցին իրենց օֆիսում, իրենք ծրագրավորել էին օֆիսը տեղափոխվեց Երևան, հա, կամ Գյումրի։ Բայց այն մասը, որոնք քաղաքականապես ակտիվ են, ես կարծում եմ, որ նրանք ավելի շատ Հայաստանի համար են ռեսուրս, քան Ռուսաստանի, որովհետև այդ մարդիկ են, ովքեր Պուտինյան ռեժիմից փախել են, ովքեր ապելով ատում են այդ ռեժիմը, ու որոնցից շատերը նաև ինքնության ճգնաժամ են ապրում իրենց ռուս կամ ռուսաստանցի լինելու հետ կապված եւ կարծում եմ որ այստեղ հնարավորություններ կան որ մենք չենք օգտագործում այսինքն այդ մարդկանց ինտեգրելու ուղղությամբ Հայաստանը շատ քիչ բան է անում պետական մակարդակով նկատում հանրային մակարդակով մենք երևի շատ հաջող ձևով ենք ինտեգրում որտեվ մարդիկ պատմում են որ ոչ մի երկրում այդպեսի վերաբերմունք չեն տեսել, ինչպես Հայաստանում, իրանց ինչ-որ բոլորը հյուր են կանչում, բոլորը իրանց հետ շփվում են, հյուրասիրում են եւ այլն, եւ նրանցից շատերը արդեն հասել են կապվել Հայաստանի հետ։ Բայց պետական մակարդակով, օրինակ լեզվի դասընթացներ, օրինակ նույն այդ քննության հարցը պետական մակարդակով լուծել, որպեսզի հետո, ասենք, Ռուսաստանի դեսպանը չգա ասի ռուսական դիպրոսները։ Օրինակ կարելի է ստեղծել դիպրոսներ, որտեղ կամ չասի դուք մեր իրավունքները, մեր լեզվի իրավունքները չեք պաշտպանում եւ պետք է ռուս բնակչությանը Հայաստանում փրկել ու զորք մտցնել Հայաստանի տարածքում։ Այո, օրինակ պետք է, ես կարծում եմ, որ պետք է հիմա հայերեն լեզվի կուրսեր բացել, անվճար, թեկուզ, հա, պետության կողմից այդ մարդկանց համար, որ գնան հայերեն ուսումնասիրեն։ Եվ հա, այո, այդ մարդիկ ունեն երեխաներ, ովքեր պետքա սովորեն ինչ-որտեղ, եւ երևի դժվար կլինի, որ այդ երեխաները միանգամից բոլոր առարկաները հայերեն սովորեն։ Դրա համար պետքա ինչ-որ լուծումներ գտնել, որ այդ երեխաները գնան, ռելոկանտների երեխաները գնան դպրոց, շարունակեն այնտեղ ռուսերեն սովորել, բայց նաեւ սովորեն հայերեն, նաեւ սովորեն Հայաստանի պատմություն, ի վերջո ասիմիլացվելի վերջո իդեալական տարբերակը պետությունների դեմ։ Հա, մեզ համար, գիտեք, դա նոր իրավիճակ է, որտեղ միշտ մենք ենք այդ հաղթականի դերում եղել, բայց ի վերջո, քանի որ մենք ունենք այսօր պետականություն, այսօր մենք ենք հայտնվել այդ հաղթականերին ընդունողի դերում եւ դա իրականում շատ մեծ հնարավորություն է, իհարկե վտանգներ էլ կան, բայց նաեւ հնարավորություն է։ Դե եթե կառավարես այդ վտանգները, դրանք այդքան վտանգավոր չեն լինի։ Ռոզուլյան, եւ որոշակյորեն այս հավանական ռիսկերը ամփոփելով 100 տարի առաջ կար գաղափարական հենք, այդ կոմունիզմներ, չէ՞, մարդիկ ասում էին, կա նոր գաղափարախություն, որի հետևից մենք պիտի գնանք։ Բայց Ռուսաստանի Դաշնությունը նոր գաղափարախություն չի առաջարկում, նոր մոդել չի առաջարկում, որ ինչպես դուք ասացիք, սկզբունքային տարբերություն չկա 90-ականների Ռուսաստանի եւ մերյա Ռուսաստանի, այն ժամանակ Բենտլիներ չկային, հիմա այդ Բենտլիները կան։ Արդյոք այդ գաղափարի բացակայության իրողություններով բռնի ուժը չի դառնում միակ գործոն միջոցը այս կամ այն երկրին կլանելու, ազդեցության տակ առնելու եւ այլն։ Եվ որքանով է այս առումով կարևոր կամ անկարևոր ռուսների հետ մեր սահման ունենալ չունեն։ Իհարկե, բռնի ուժն է հիմնական ըստեյության փաստարկը Ռուսաստանի եւ դրա համար այսօր, երբ որ Ռուսաստանը Ուկրաինայում
առնվազն չի հաղթում, այդ հիմնական փաստարկը թուլանում է, եւ մենք տեսնում ենք։ Բայց պետք չի թերագնահատել նաեւ Ռուսաստանի մյուս հնարավորությունը, մասնավորապես Ռուսաստանի քարոզչությունը եւ Ռուսաստանի, այսպես ասած, գախնի ծառայությունները, չգիտեմ, գործակալական ցանցերը եւ այլն, այս ամեն ինչը պետք է ասել, որ եթե Պուտինյան Ռուսաստանը մի բան լավ կարողանում է անել, ապա դա քարոշչությունն է, որը տարօրինակ է կարող է թվալ, որ կարծես թե իրեն գաղափարախոսություն չունեն, իսկ քարոշչությունը պետք է գաղափարախոսության վրա հիմնված լինի, բայց իրականում հենց ռուսական քարոշչության առեղծվածը նա է, որ նա ավելի արդյունավետ է, հենց որովհետև գաղափարախոսություն չունի։ Օրինակ խորհրդային գաղափարախոսությունը նա որոշակի սահմաններ է ստեղծում, խորհրդային քարոշչությունը պետք է հիմնված լիներ խորհրդային գաղափարախոսության վրա։ Դրա համար հենց որ պարզ էր դառնում, որ օրինակ խորհրդային միությունում այդ սոցիալիզմը, այսպես կոչված, իրական գոյություն չունի, ամբողջ քարոշչությունը փշրվում էր։ Այսօրվա ռուսական քարոշչությունը մոտավորապես այսպիսի թեզերով է աշխատում, որ այո, մենք վատն ենք, բայց արևմուտքն էլ է վատը, չգիտեմ, հարավն էլ է, բոլորն էլ վատն են։ Նրանք մեզնից լավը չեն, նրանք նույնքան վատն են, ինչքան մենք, բայց մենք մոտիկ ենք, մենք ուժեղ ենք, մեզ հետ գործ ունեցեք, հա, եւ այս քարոշչությունը ինքը բավականին արդյունավետ է եղել մեզ մոտ, ինքը ռացիոնալ է թվում, ինքը թվում է ռացիոնալ, հա, բայց իրականում նա վախի վրա է կառուցված, այսինքն ի վերջո էլի հանգում է այդ բռնի ուժին, ասում է, եթե չես ուզում այդ բռնի ուժի հետ առնչվես, արի, ուրեմն, այստեղ կարևորը բարոյական արժեքային հիմքը ջարդելն է, այսինքն նրանք ոչ թե ասում են, որ մենք ունենք այս արժեքները, այլ նրանք ասում են, այ ուրիշների քարոզած արժեքները սուտ են, եւ իհարկե նրանք միշտ կարող են գտնել ինչ որ մի երկրում, ասենք արևմուտքին, ինչ որ մի վատ բան արել կամ չգիտեմ, որևէ երկրում ժողովրդավարության անվան տակ ինչ որ բռնապետություն է, եւ ասում են, այս չի ձեր արժեքները։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք պետք է շատ զգուշ լինենք եւ հասկանանք, որ այո, ես ասած, ռուսական ինչ որ ռազմական հարձակում Հայաստանի վրա դժվար է պատկերացնել, բայց քարոզչությունը եւ ուրիշ այդ մեթոդները նրանք աշխատում են, եւ մենք պետք է նաեւ Ռուսաստանի հետ երկխոսությունը չդադարեցնենք, այսինքն պետք չի սև սպիտակ տեսնել աշխարհը, հա, եթե մենք Ռուսաստանից, ասես ասած, պոկվում ենք եւ դուրս ենք գալիս այդ համակարգերից, այդ չի նշանակում, որ ինչ որ ոլորտներում մենք չենք կարող շարունակել Ռուսաստանի հետ աշխատել։ Ամեն դեպքում այնքան կախվածություն ունենք, որ ուզենանք, չուզենանք, պիտի հաշվենք։ Հա, բայց պետք է նաեւ այդ կախվածությունները հատ առ հատ փորձենք սկզբից սահմանափակել, հետո ազատվել, որտեղ կարողանում ենք, որտեղ չենք կարողանում ավելի կառավարելի դարձնել, որովհետև ի վերջո արդեն օրինակ նույն սանկցիաների վերաբերյալ արևմուտքի քաղաքականության համատեքստում արդեն Հայաստանի անունն էլ է տրվում եւ դա շատ վտանգավոր է, որովհետև մենք Թուրքիայի քարտավիճակ ենք էլի ձեռք։ Հա, ի վերջո ասենք Թուրքիան կարող է իրան թույլ տալ այդ սանկցիաները մի քիչ խախտել, ի վերջո հսկայական երկիր է, հա, բայց Հայաստանը, Հայաստանի բանկային համակարգը օրինակ վտանգված կլինի, եթե այդ սանկցիաների խախտման հետ կապված ինչ-որ պատժամիջոցներ կիրառվեն Հայաստանի հանդեպ, եւ դրա հետևանքները շատ ցաներ կարող են լինել։ Ես համոզված եմ, որ դրան գործը չի հասնի, բայց ամեն դեպքում պետք է ուշադիր լինեն։ Եվ շատ հակերդ, եթե կոնզուլեն, եթե ոչ թուրք ուրեմն ռուսը, եթե ոչ ռուսը ուրեմն թուրքը, ես թեզի հիմնական տարածողը Հայաստանում ով է։ Ու գիտեք, ես չգիտեմ ով այդ թեզի տարածողը, բայց կամ դրա նպատակը ո՞րն է։ Ինձ թվում է, սա ուղղակի տասնամյակներով մեր մեջ ներդրված ինչ որ սպսի մի առասպել է, ինչ որ մի, այսպես ասած, մտքի սխեմա է, որը, չգիտեմ, ռուսական կայսությունից սկսած, հետո խորհրդային ժամանակ, հետո 90-ականների վերջից մեր մեջ խփել են դա, որ այ եթե ռուսը չլինի, թուրքը կգա, գայս կմորթի, բայց հիմա մենք տեսնում ենք, որ ռուս-թուրքական ըստերության համագործակցություն կա, եւ մենք իհարկե պետք է փորձենք այ մեր այդ իրացիոնալ վախերը, այդ իրացիոնալ, չգիտեմ, զգացմունքները մի կողմ դնել եւ իրավիճակը գնահատել սթափ, իրատեսական, հասկանալ իրական վտանգները, հասկանալ իրական հնարավորությունները, հասկանալ, որ այո, մեզ ոչ ոք արևմտյան Հայաստանը հիմա չի տալու կամ Վիլսոնի իրավարար վճիրը իկատեր չի ածելու, բայց եթե մենք այսօր խնդիրը դնում ենք Հայաստանի անկախ ինքնիշխան պետության անվտանգությունը եւ Արցախում հայկական ներկայության պահպանումը, այս խնդիրը միանգամայն լուծելի է։ Պոնզոլյան, շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք, եկաք այս կարևոր զրույցի համար, եւ շնորհակալ եմ մեր հեռուստադիտողներին, ինչպես են որ տաղավարում հյուրընկալել էի քաղաքագետ Միքայել Զոլյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։